Սյունիքի մարզի Գորիս քաղաքի կենտրոնական հատվածներն ու գլխավոր հրապարակը հիմնանորոգվել եւ վերակառուցվել են։ Այս մասին հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը կարևորում է Հայաստանի եւ Ադրբեջանի հասարակությունների շփումների ակտիվացումը խաղաղության հաստատման գործընթացում։ Օրբելի ֆորում կառուցելով խաղաղություն եւ բազմակողմանի համագործակցություն համաժողովում նա նշել է, որ խաղաղության պայմանագիրը նախաստորագրված է, սակայն դեռ կան կարգավորման ենթակա հարցեր, որոնցից մեկը հասարակությունների հաշտեցումն է։ Միրզոյանը ընդգծել է, որ հաշտեցման բացակայությունը պայմանավորված է հոգեբանական տրավմաներով եւ պահանջում է ժամանակ։ Նախարարը նաեւ կարևորել է քաղաք հասարակության ներկայացուցիչների փոխայցերը նշելով, որ նման շփումները պետք է շարունակվեն ինչպես Հայաստանում, այնպես էլ Ադրբեջանում։ Եվրամիության միգրացիա եւ ներքին գործերի գլխավոր տնօրենի տեղակալ Յոհաննես Լուխները Հայաստանի ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանին է հանձնել վիզաների ազատականացման գործողությունների ծրագիրը, որը ներառում է բարեփոխումներ անվտանգության, սահմանների կառավարման եւ մարդու իրավունքների ոլորտներում։ Լուխները շնորհավորել է Հայաստանի իշխանություններին առաջընթացի համար։ Սարգսյանը նշել է, որ սա պատմական քայլ է ԵՄ-ի հետ հարաբերություններում, ընդգծելով ծրագիրը համահունչ է Հայաստանի բարեփոխումների, քաղաքականությանը եւ կբերի ազատ ճանապարհորդության հնարավորություններ դեպի Եվրոպա։ ԵՄ Հայաստան վիզաների ազատականացման երկխոսությունը մեկնարկել էր 2024-ի սեպտեմբերին։ Նոյեմբերի 4-ին Դոհայում ընթացող սոցիալական զարգացման երկրորդ համաշխարհային գագաթնաժողովի շրջանակում արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը հանդիպում է ունեցել Կատարի պետության արտաքին գործերի պետնախարար Մոհամեդ Ալ-Խուլեյֆիի հետ։ Կողմերը հանգամանալից անդրադարձ են կատարել Հայաստանի եւ Կատարի միջև զարգացող երկկողմ հարաբերություններին, ընդգծելով Հարավային Կովկասում տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման համատեքստում բացվող տնտեսական նոր հնարավորությունները։ Այսօր Մոսկվայում հանդիպել են Հայաստանի եւ Ռուսաստանի անվտանգության խորհուրդների քարտուղարներ Արմեն Գրիգորյանն ու Սերգեյ Շոյգուն։ Պարբերաբար մտքեր փոխանակելը կարևոր է այն ամենը, ինչ կատարվում է Կովկասյան տարածաշրջանում, Հարավային Կովկասում մասնավորաբար վերմշտական ուշադրության կարիքն ունի, հայտարարել է Շոյգուն։ Ռուսական գործակալության փոխանցման Արմեն Գրիգորյանը հանդիպման ընթացքում խոստացել է մանրամասներ ներկայացնել տարածաշրջանում տիրող կացության մասին։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը Մոսկվա է մեկնել ԱՊՀ անդամ պետությունների անվտանգության խորհրդի ղեկավարների հավաքին մասնակցելու նպատակով։ Գեղարքունիքի Ծափաթաղ գյուղում սպանված 3-ամյա Տիգրանի քույրն ու 3 եղբայրները ժամանակավորապես տեղափոխվել են Հայ օգնության ֆոնդի երեխաների պաշտպանության կենտրոն։ Որոշումը կայացվել է Ճամբարակի համայնքապետարանի խնամակալության հանձնաժողովի կողմից։ Գլխավոր դատախազությունը միջնորդագիր է ուղարկել Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի տնօրենին միջոցներ ձեռնարկելու Վլադիմիր Գասպարյանի կնոջ մոր Հեղուշ Գալստյանի անունով գրանցված դրախտիկի հողամասի պայմանագրերը լուծելու համար։ Դատախազության ուսումնասիրությամբ պարզվել է, որ հողամասը եւ կառուցված շինությունները գրանցվել են մի շարք խախտումներով։ 2010-ից 17 թվականներին Գեղարքունիքի մարզի եւ Դրախտիկ համայնքի պաշտոնյաները առանց անհրաժեշտ թույլտվությունների եւ փորձաքննությունների տրամադրել են կառուցապատման իրավունքներ ու փաստաթղթեր, անտեսելով շրջակա միջավայրի եւ օրինականության պահանջները։ Դրա հիմքով դատախազությունը հանցանքի մասին հաղորդում է ներկայացրել հակակոռուպցիոն կոմիտե եւ նախաձեռնել հողամասի պայմանագրերի լուծման գործընթաց։ Ալբանիայի Դուրես քաղաքում ավարտված ծանրամարտի Եվրոպայի երիտասարդների եւ մինչեւ 23 տարեկանների առաջնության թիմային հաշվարկում Հայաստանի աղջիկների հավաքականը 5-րդն է, երիտասարդական ընտրանին 4-րդը, իսկ մինչեւ 23 տարեկանների թիմը 2-րդը։ Այս մասին հայտնում է Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիան։ Մրցաշարի լավագույն ծանրորդները Ալեքսանդրա Գրիգորյանն ու Տիգրան Կարապետյանն են։ Անցած գիշեր ուկրաինական անօդաչու թռչող սարքերը հարվածել են Վլադիմիրի էլեկտրակայանին, Օրելի ջերմաէլեկտրակայանին եւ Յարոսլավի մարզի նավթավերամշակման գործարանին։ ԱԹՍ-ները հարվածել են Վլադիմիրի արվարձանների էներգետիկ ենթակառուցվածքներին, հայտնել է մարզի ղեկավարը։ Յարոսլավում անօդաչու թռչող սարքերն աննշան վնաս են հասցրել շրջանի նավթավերամշակման գործարաններին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ հոբ ուժերը նոյեմբերի 5-ի գիշերը խոցել են ուկրաինական 40 անօդաչու թռչող սարք։ Փենյանը 5000 հյուսիսկորեացի զինվոր է ուղարկել Ռուսաստան ենթակառուցվածքների վերականգնմանը մասնակցելու համար։ Սեպտեմբերից ի վեր մոտավորապես 5000 հյուսիսկորեացի ռազմական շինարար աստիճանաբար տեղափոխվել է Ռուսաստան եւ ինչպես սպասվում է կմասնակցի ենթակառուցվածքների վերականգնմանը, հայտարարել է հարավկորեացի օրենսդիր Լի Սոնգ Գվոնը։ Նա հավելել է, որ Սեուլը նաեւ արձանագրում է անձնակազմի վերապատրաստման եւ ընտրության շարունակական նշաններ Ռուսաստանի զորքերի հետագա տեղակայման նախապատրաստման համար։
Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է միջուկային շարժիչով թևավոր հրթիռների հաջորդ սերնդի մշակման մեկնարկի մասին։ Դրանց արագությունը կգերազանցի ձայնի արագությանն ավելի քան 3 անգամ։ Նման էներգետիկ կայանքների հիման վրա արդեն ստեղծվում է սպառազինության տեսակների նոր սերունդ, ավելին սկսվել է միջուկային շարժիչով թևավոր հրթիռների հաջորդ սերնդի մշակումը։ Դրանց արագությունը ձայնի արագությունը կգերազանցի ավելի քան 3 անգամ, իսկ հեռանկարում դրանք կդառնան հիպերձայնային։ Մենք վերջերս դա քննարկել ենք այս դահլիճում գտնվող մի քանի գործընկերների հետ, ասել է Պուտինը Բուրևեստնիկ և Պոսեյդոն հրթիռները մշակողների պարգևատրման արարողության ժամանակ։ Ֆիլիպիններում Կալմայեգի թայֆունի պատճառով զոհերի թիվը հասել է 66-ի։ Թիվն աճել է այն բանից հետո, երբ ամենաշատ տուժած Սեբուի նահանգի բնակիչները սկսել են խուզարկել վերջին ժամանակների ամենաուժգին ջրհեղեղից ավերված տներն ու բիզնեսները։ Կալմայեգի Ֆիլիպիններին է հարվածել նոյեմբերի 4-ին, որից հետո թայֆունի ուժգնությունը նվազել է։ Ֆիլիպիներում տարեկան գրացվում է միջինում 20 փոթորիկ և թայֆուն, որոնք պարբերաբար հարվածում են աղետների հակված տարածքներին։